Öf. Du abi lanet SMS geliyor. Ninç SMS? Ey Lili Can. Duk. Şahelek. Mi milyonat paçik. Եկեք սրտիս խաշմերուկ, էլ ձեր նվերները ստացին։ Հայալից անցարը ծար։ Որը ես կեզ մերա սողորձնելով, արա դու ռոմանտիկ այս բան չս հասկնում, ով գիտի ռտարդն է գրել չգիտեց։ Քո պատճառով խայտառակը լայնի, Լիլիթն մա չկարծար գրել, արա։ Ամոթ արա, գնա մեկ-մեկ դպրոց, գնա Պետրոսյանի մոտ։ Կարասուն օպե աստեղ սպասմը, մինչ եղավ։ Այսօր տեսարչյան օր չի, մի քիչ դժվար ալինելու։ Հետի շետ է քրում։ Նա ձանգի տես կարող աչքը կպել է, իմ բաղա բան է եղե։ Հեսա գգա, հեսա գգա։ Հեքո հեսա 40 օպե է արդեն, հեսա։ Ես տղեն, սկի իրա ծնվելու չի սպասել, եմ երկու ամիս է շուտ է ծնվե։ Կարողա պտի նստեղ ստեն ինչ-որ մի տես սպասեմ, էլ մետ զանգի պարզ էլի, վայ։ Հիմա կճշտա։ Գուրգեն, ինչ եղա Գուրգեն։ Ինչ։ Ոնց։ Հա, լավ։ Լավ, շատ լավ, հա։ Հա։ Եթե խնդրեմ, որ դուրս գաք։ Ո՞նց դուրս ես։ Մարդ եմ կետենամ, դու զգալը որն է։ Այսօր չի լինի։ Չեմ ջոգում, ո՞նց չի լինի։ Այսօր չես կարա տենաս։ Լսի արա, իմ հետ խաղեր մաղեր չտաս, եղավ։ Հենց հիմա շերֆերը գալիս են, քանի պրոբլեմ չենք ունեցել, գնա։ Ժամ ասա, երբ գամ ապա։ Ես քեզ այսօր կզանգեմ։ Այսօր։ Այսօր։ Լավ։ Ուղերցի։ Ալո։ Գուրգեն։ Հա, ի՞նչ ա եղել։ Սպանել են։ Ո՞նց թե։ Ո՞վ։ Այդես սպասի էլի ինչ իմանամ, տենակ ինչ ենք անում։ Լավ։ Մենակ ես էր մեզ պակասում։ Ժամ առաջ։ Այ ինչ լավ է, շատ շնորհակալություն։ Ալո։ Միլուշ։ Այ քիքիս, ես սուսիկ փուսիկ վերես գնում ու գնում ես ու մի բերանը չես ասում, հա։ Հա ասա ջան, ես արդեն տանն եմ։ Վայ, շատ լավ, շատ ուրախ եմ, Միլ ջան։ Ես էլ եկել եք քեզ մոտ։ Ասեց։ Լավ, ոչինչ, ես հիմա տուն կգնամ, շոգ, հա, բայց
Որ կամ երեկոյան դուրս կգաս, միասին քայլենք։ Դա ինչ լավ անպայման։ Դե ուրեմն պայմանավորվեցինք։ Դե լավ է։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչպես եք տիկին շեկույում։ Շնորհակալ եմ, լավ։ Ես ձեզ մի առաջարկ ունեմ։ Նախ, ես առաջարկ ունեմ, թող յուրաքանչյուրը զբաղվի իր գործով, այլ ոչ թե ինձ։ Ինչ-որ բան է պատահել։ Տիկինը տեսնում է, որ դիրքը զիջում է, ատամներով է բռնել։ Չեմ հասկանում, ես ինչ գործ ունեմ տալական դասարանի աշակերտների ընդունելության հետ։ Ընդունելություն է շատ լավ, շնորհակալություն։ Քարտուղարուն հիվանդ է կամ արձակուրդ է, հասկացանք, բայց դասվարներ կան, վերջապես գրողը տանի։ Թող նրանք են զբաղվել ընդունելությամբ։ Մենք դեռ մի քանի օր աշխատանքի ենք, պարոն Ղազարյան։ Այո, այո, եւ այդ ընթացքում պետք է ամփոփենք անցած տարին։ Նոր ուսումնական տարվա ծրագիրը մշակենք, բայց ոչ զբաղվենք երեխաների ընդունելությամբ։ Դրա համար դասվարներ կան գրողը տանի։ Իսկ ես մեր տիկին Շեկոյանին ուզում էի լավ բան առաջարկել։ Կառաջարկես, բայց չես ասա։ Չես տեսնում, նրա տրամադրությունը ինչ վիճակում է, երևի նորից վիճել է ամուսնու հետ։ Ինչ? Այո, այո, եթե դու ուշադիր, ես կնկատես, որ երբ Շեկոյանը գալիս է դպրոցում, ես կծում է, կոպտում է, դա նշանակում է, որ նա տանը ամուսնու հետ նորից վիճել է։ Եվ նրա կոպտությունը, ուղիղ համեմատական է նրա տրամադրության անկման հետ։ Լավ, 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 լավ։ Սիրելիս, դու ինչ-որ առաջարկ ունեիր անելու։ Գուցե ասես։ Գնանք, ուսուցչանացում կպատմեմ։ Գնանք, գնանք, գնանք։ Չի վեկալում, չէ չգիտեմ ինչ ա եղել, ես իրա համար էի այնտեղ գնում էի, որ բոյը խոսայի։ Ավելի ճիշտ չկան, ոնց որ գետնի տակ անցածել են, բայց մի երկու համար էլ եմ ճշտել, զանգումը վերցնող չկան։ Էլ մի զանգի։ Ասում, մի տեսակ հանգստ ես, կարող է գալ խիճարը տեսել ես արդեն։ Չէ, ուղղակի մտածում եմ կգա ժամանակը, նոր կմտածեմ ինչ անեմ։ Չէ, հասկացա, նոր մի երկու ժամ առաջ անիմաստ տեղը օթերով է իր հանել ինձ։ Սաղ է չտիկ, այն մեր գեղեցկուհուց ինչ կա։ Տեղակ չեմ, դե ինչ ամիգոյին ես, տավել, մտածել էլ եմ սոել, մեն մերը չի, չեմ է տակրկրում։ Սենց ասեմ, վազրատ են արել, չուզեցին, դուրը չեկավ։ Ով, վազրատ են, այնց յանը մետ իրանքի ինչ էին, որ դուրը չեկավ, դուրը չէի եկավ, մի բաժակ ջուրը չէր կարա բերել։ Այդ ուրիշ մոմենտ է, տիկ։ Ինչ, դե չտեսար ձև էին բռնելի,
Ադե, ամիգոն դե հիմա մրեքսի կամ լուրջ դեմ կա, չէ? Դե տենց էլ մնացել էր դրա տակ, դրա համար ստեղել էր ձև բռնը, գիտեր նույն դեմքնա. Ա, նույն դեմքնա. Հեսա կտենանք, Աբուն ու ամիգոն կսկսեն իրար կոկորդ կրծել ատիկ. Ա, նենց հետաքրքիր, նենց եմ ուզում տենամ ով ում կոկորդն ա կրծելու շուտ. Դե ինձ էլ երկու տարբերակն են ձեռա տալ ատիկ. Դու հեչ, բայց բախտդ, որ քեզանից երկու օր առաջ ածնվել, այդ հաստատ է. Լսի տիկ. Հա, ցավ է տուն. Այն Արամի մորից ինչ պարզեցիր.